Սաշյանի Պեկյանի նախնիկինը Մադոնա Հարությունյանը անանուն հարցում է կազմակերպել Instagram-ի իր էջում։ Հետևորդներն առանց իրենց անունը բացահայտելու նրան հարցեր հղելու հնարավորություն են ունեցել։ Հարցերից մեկը հետևյալն է. «Երբևէ սիրահարվել եք, աղջիկա»։ Մադոնան դրական պատասխան է տվել, նշելով, որ այդ աղջիկն ինքն է։ Հավելենք, որ Մադոնան ակտիվ է համացանցում, նա օրերս համարցակ սթորի էր հրապարակել, որում հատուկ ցուցադրել էր կրծքերը։ Ի դեպ, նա հաճախ է Instagram-ին հարց ու պատասխանի ժամանակ նշում, որ ցանկանում է հեռացնել իր դաջվածքը։ Նշենք նաև, որ Մադոնան և Սոսը չնայած բաժանմանը հրաշալի հարաբերություններ ունեն։ Վերջերս Մադոնան պաշտպանել էր նախկին ամուսնուն։ Նախորդ ամիս Երևանում բարբերաբար տեղի էր ունենում երթեր, որոնց միջոցով քաղաքացիները պահանջում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նրման երթերից մեկի ժամանակ է երթի մասակիցները շշերով հարվածել էին Սոսին, նկատելով, երբ անցնում է ճանապարհը։ Վերջինս երբեք էլ չի թաքցրել, որ սատարում է ներկայիս իշխանությանը։ Այդ միջադեպից հետո Սորջանի Պեկյանի նախկին կին Instagram-ի էջում գրել էր հետևյալը. «Երեք Սոսը գնում էր Անայիսին վերցնելու, թե ինչ եղավ երեք, արդեն բոլորդ գիտեք. Փաստորեն երկրի համար պայքարող ժողովուրդը բռնության անհակ ցանկությամբ լցված պատկեր ունի. Ինչ է կանում դուք, երբ դիմացինը այլ տեսակետ ունի, համարձակում եք գործել, որովհետև երբ հերթը հասնում է ուղին, այն ձեզ չի բավարարում. Մարդիկ, հարկեք միմյան, սովորեք կառավարել ձեր էմոցիաները, այլապես ինչ գործ ունեք քաղաքակիրթ աշխարհում», գրել էր վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։